Դեկտեմբերի 21-ին առավոտյան ժամը 5-ին ոստիկանության նոր նորքի բաժնում հաղորդում էր ստացվել, որ Միասնիկյան պողոտայի 20A հասցեում վիրավոր մարդ կա։ Մեկ ժամ անց նոր հաղորդում էր ստացվել Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնից, նույն հասցեում գտնվող բենզալցակայանից գլխի, կրծքավանդակի ու ձեռքի ծակած կտրած արյունահոսող վերքեր ախտորոշմամբ բուժօգնության է տեղափոխվել 1968 թվականին ծնված Ավետիք Մարտիրոսյանը, որնի վիճակի չէ բացատրություն տալ։ Ժամը 10:50-ին կրկին հաղորդում էր ստացվել Բուժ հաստատությունից, գիտակցության չգալով Ավետիք Մարտիրոսյանը մահացել է։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական և որոնողական բազմածավալ գործողությունների արդյունքում ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր Երևան քաղաքի վարչությունների և Նորնորքի բաժնի ծառայողների համատեղ աշխատանքի շնորհիվ դեկտեմբերի 24-ին սպանություն և ավազակային հարձակում կատարելու կասկածանքով բերման էին ենթարկվել Երևանի բնակիչներ 1986 թվականին ծնված Մկրտիչ Բաբայանն ու նրա տարեկից Լևոն Մելքոնյանը։ Նրանք տվել են խոստովանական բացատրություններ, հանցագործության գործիք դանակն արգրավված է, քննությունը շարունակվում է։